Ինչի հանդեպ եք ուն նախանցդ։ Դու նախանց ունիս քո մեջդ, գուտե քեզի դիրոջ դան նախանցը, երբ որ քո հոգևոր իրավիճակը լավ չէ, օրինակ։ Գուտե քեզի դիրոջ դան նախանցը, երբ որ եղբայրդ լավ վիճակի մեջ չէ, օրինակ հոգևորով։ Այնպիսի նախանց։ Փառավորված Հայր, որ երկինքն ես, քո անունդ սուրբ լա, քո արքայությունդ կա, քո գամքդ լա, ինչպես երկինքն է, այնպես ալ երկրի վրա, քո ժողովրդիդ կյանքի մեջ, դուր մեզ այսօր մեր հացը, մեր երկնային հացը բերի մարկա, եւ մեզիները, մեր բարդքերը, մեր հանցանքները, ինչպես մենք կներենք մեզի բարդականներուն եւ դեր մեզի փորձության մի դանիր այլ չարեն մեզի ազատե որովհետեւ քու գտե արքայությունը զորությունը շնորհակալ եմ դեր շնորհակալ եմ որ կբարձրացնես որ հավատարիմ ես որ կպատասխանես Դեր թող այսօրվա խոսքը լա որպես հիմք, որպես արմատ մեր կյանքերում մեջ, որպես ժայր, որ երբեք չի սասանվիր, որովհետև դու ունես ժայրը հավիտյան, եւ մեզի կանչերես որպես ժայրի գդորներ, որպեսզի մենք ալ քո վրատ մնանք հաստատ եւ դունալ մեր մեջը լաս, որովհետև դու գսես եթե ինձ կսիրես, իմ մեջս կեցիր եւ իմ պատվիրաններս պահե Մենք այսօր եկած ենք կսելու դեր, մենք քեզի կսիրենք եւ կուզենք հաստատ մնալ քո պատվիրաններուդ մեջ, կուզենք քո վրատ հաստատվիլ եւ դառնանք ժայռի գդորներ, որ երբեք չենք սասանվիր, ոչ երևույթով, ոչ փոթորիկներով, ոչ իրավիճակներով, որովհետեւ մենք գիտենք, որ մենք ունենք Աստված, որ իրավիճակները գախյալ չէ, մեծ Աստված, հզոր Աստված, որ երկինք եւ երկիրը մեկ խոսքով ստեղծեց Շնորհակալ ենք Շնորհակալ ենք եղիր մեծարված եղիր փառավորված Հայր որդի եւ Սուրբ Ոգի Ամեն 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 Աստված օրհն է Կովինիդ քաղցր խոսք մեզ է եւ նստիր Աստծո ներկայության մեջ Ամեն մեր Տեր արժանի է ամեն կուզեմ հավատքով հետս հրճագես աս խոսքերը կուզեմ նախ կետրոնանաս նստիս դեղավորվիս եւ կուզեմ հավատքով հրճագես աս խոսքերը հետս որովհետեւ Աստծո խոսքը զորավոր է Աստծո խոսքը փոխող ամեն Ասա ես այսօր եկած եմ փոխվելու համար ես կհավատամ որ երբեք նույնը չեմ մնար որովհետև Աստծո խոսքը զորավոր է ջերկող է եւ կմաքրե իմ միտքս կքննե իմ սիրտս եւ կբժշկե իմ մարմինս եւ բոլորս ասենք ամեն գիտես Քիչ առաջ, երբ որ մենք գերգրբակ էինք, գաղութ մենք այսպիսի պարերով եկած էինք Տիրոջ առջև եւ գսենք փապակում եմ քեզ ամբողջ սրտով եւ մտքով գիտես Աստծո խոսքը գսե հոգին հոժար է քու հոգիդ գիտես ինչքան որ դու հերանաս չիկաս շեղիս ասանք ուզես քիչմը հերանալ Աստուծմե հերանաս հոգևոր կյանքեդ բայց քու հոգիդ միշտ փապակ ունի մոդենալու քու հոգիդ միշտ փապակ ունի մոդենալու գիտես սուդ է այդ անձը որ մեյմը ինքը ջաշագած կլա Աստծո ներկայությունը ինքը գրնա լման աշխարհ երթա ամեն գողմանը հոգի շունչ մարմին ինքը լման շեղվի եւ երթա ոչ ինքը շեղումը գա եւ փրկություն գործընծնել գա
բայց միշտ քու հոգիտ քու ներսդ միշտ փափակ ունի, դերմը փափակ ունի Աստծո։ Ով է դες համացայինը, ով եղել է որ ասանք շեղեր կացեր է, բայց իր հոգին դրտմած է, իր հոգին գսե ոչ մի երթար, իր հոգին գսե ոչ դարձիր իդ։ Բայց մեր խնդիրը ինչ է, մեր խնդիրը միտքի մեջ է։ Մեր խնդիրը միտքի մեջ է։ Մեր խնդիրը մարմինի մեջ է։ Ադորամար մենք երբ որ դու գաղութես եւ գհրճագես սկսես ես քեզի գուզեմ ջանչնալ սրդով, գուզեմ ջանչնալ քեզի մտքով։ Երբ որ քու միտքդ գլանորոկված, երբ որ քու միտքդ գլա հասուն եւ քու միտքդ հասանելի գլա քու մտածելակերպդ, քու սկացումներդ, քու որոշումներդ, որ ես հաստատ պիտի լամ դիրոջ մեջ, ես պիտի բաշտեմ, պիտի երգրբակեմ իմ դիրոջս, իմ մտածելակերպովս, ամեն, իմ մտածելակերպովս, իմ որոշումներովս, այն ադեն է, որ Աստված քու ցերկդ կփռնե եւ Աստված քեզի կբարձրացնե եւ գսե ասե իմ սիրելի որդիս, որուն հավնեցա։ Ամեն։ Ադորամար ես ու դու մենք պետք է հասկանանք այսօր, որ մեր միտքը, ասե իմ միտքս բիտ բաշտե դիրոջը։ Իմ միտքս, իմ մտածելակերպս, իմ խոսքս եւ իմ կյանքս։ Ամեն։ Ադորամար ես կհավատամ, որ դու նաս խոսքերը հրճագեցիր, դու նաս խոսքերը թավանեցիր, աղոթեցիր եւ քեզի գսեմ թող ըլլակ ու հավատքիդ պես, թող ըլլակ ու հրճագումիդ պես Հիսուսի անունով։ Ամեն։ Այսօրվա խոսքը ես պատրաստել եմ եւ ես կհավատամ, որ Աստծո խոսքը այսօր քու կյանքիդ մեջ ուրիշ մագարտագի, բարձր մագարտագի լման ուրիշ ծևով գջեղկվի քու կյանքիդ մեջ եւ ինչ որ բան մը գփոխե քու մտածելակերպիդ մեջ։ Ամեն։ Ես կհավատամ, որ դուք օրհնված եք այստեղ խոսվող քարոզներով, այստեղի քարոզներով ճիշտ կարծես ասանք յեդևի ամեն գիրագի յեդևի հայտնություններով եւ մեկը մույսին կարծես կամ փոխչացնե։ Բայց այսօր ես կուզեմ խոսիլ քիչ մը ուրիշ նույթի մասին, որ ես կհավատամ, որ ամեն մեկս, երբ որ մենք հասկանանք, մեր մտքով հասկանանք եւ մեր մտքով որոշում առնենք եւ շարժենք, մենք ուրիշ մագարտագի օրհնություններ գունենանք երկինքեն։ Ամեն, որովհետեւ մեր օրհնությունները երկինքեն են։ Մեր օրհնությունները այս աշխարհեն չեն։ Երբ որ դու գուզես օրհնություններ խելքե միտքե վեր, երեք խոսք մը հրճագեցի իմ եղբորս վրա, որ գսե Աստծո սիրողներուն համար գա այնպիսի օրհնություններ, որ խելքե միտքե վեր է, որ գսե ոչ աչք դեսեր է, ոչ ալ ագանջ լսեր է, այնպիսի մագարտագի օրհնություններ կան, որ գրնալալ շատերը թերադի չի գիտեր ինչ է, եւ մեղք է եթե թեր չեք գիտեր ադի ինչ է, եթե մինչեւ այսօր դուք ձեր ուժերով, ձեր զորություններով գուզեք ինչ որ բաներ հապշտակել եւ ունենաք ձեր կյանքի մեջ, ամեն տեսակի բնակավարի մեջ։ Ադորամար խոսք մգա, որ գսե Գորընթացիի մեջ, գսե այնպիսի օրհնություններ կան, որ աչք չէ տեսած եւ ագանջ ինչ չէ լսած։ Եվ ես կհավատամ այսօրվա խոսքը քեզի գուքն է, որ դու հասնես այն մագարտագի օրհնություններուն։ Եթե համաձայն ես, ասե ամեն։ Եվ ես կհավատամ, որ բոլորս արթուն ենք։ Ամեն։ Գիտես գա հասկացողությունը, որ գոչվի նախանց, որ հիմա երբ որ գսենք նախանց, մենք կհասկանանք նախանց, մենք կհասկանանք, որ ինչ որ մեկ է մտուն կնախանցիս իր ունեցածին համար եւ դու գուզես ունալ նույնը ունենալ կամ դարբեր տեսակի մեգումը աչքերը մեծ են ու աչքդ բզդիգ է նախանցիս օրինակ մեկը ծառայության պատասխանատու է դերթուն պատասխանատու չես գնախանցիս օրինակ մեգումը կյանքի մեջ
գան հրաշքներ, մուսինգյանքի մեջ չի գան հրաշքներ, գնա եւ այլն, այսինքն կոവിഡ്ունը 24 ժամ կհարաբագա տունչունիս կհարաբա գնա խանցիս ասանք դարբեր դեսագի թրացիտ լավ ջաշ կնետ ուն չեսներ գնա դարբեր դեսագի այսինքն մենք կհասկանանք մեր քիծած մեր հասկացած նախանցի հետ կապված իմաստը ասե բայց ես այսօր չեմ խոսիր այսպիսի այս ծևի նախանցի մասին ես այսօր կխոսիմ սուրբ նախանցի մասին լսերեք ասա այսպիսի արդահայտություն որ գոշի փարի նախանց ես Աստծո խոսքով հայտնաբերեցի որ գա փարի նախանց մարդիկ կան գսեն նախանցը չի գա փարի եւ չար նախանց այսպես նախանցը բայց Աստծո խոսքի գիտես Աստծո խոսքի մեջ ամեն բանի սուրբ բաժինը գա ամեն գիտես հարաբերության սուրբ բաժինը գա երբ որ գինի եւ ամուսինը գամուսնանան հետո հարաբերության գան սուրբ բաժինը գա գիտես գսե կողը գուկա կողնալու ամեն վատ բան անելու Հիսուսը եկավ ամեն թրական բաները անելու լավ բաժինը անելու նույնպես ալ Աստծո խոսքի մեջ գա բան որ գոչվի սուրբ նախանց որ Աստված ունի այդ բնավորությունը Աստված ունի այդ նախանցը սուրբ եւ ես ու տուն այսօր գանչված ենք սիրելիս ես կուզեմ այսօր քեզի օգնել որ այդ սուրբ նախանցը դες եթե այսօր ընդունիս աս խոսքը լուրջ բաներ կփոխվի կյանքիդ մեջ այդ սուրբ նախանցը մեր կյանքերում մեջ ըլլա եւ ինչ է այդ սուրբ նախանցը եւ ինչի հանդեպ մենք պետք է ունենանք նախանց նախ եւ առաջ նախանց բարը երբ որ մենք գնայինք փարացի նախ իմանցս նախ անց բայց եկեք Աստծո խոսքով մեկը դերմը գարտանք եւ մենք ավելի կբացատրենք եկեք միասին բանանք Հովաննես 2-րդ գլուխ 13-ին գարտանք Հովաննես 2:13-ին սկսենք գարտալ Հրեից զադիգը մոդեր, հրյաներու զադիգը այսինքն ուստի Հիսուս Երուսաղեմ կնաց դաջարի մեջ կդավ արչար ու ոչխար ու աղավնի ձախողներ ու ստակ փոխողներ որոնք նստեր էին Չվանե խարազամ մշինելով ամենքը դաջարեն դուրս հանեց ոչխարներն ալ ու արչարներն ալ ստակ փոխողներուն բղինցները ցիրուցան ըրավ ու սեղանները գործանեց Աղավնի ձախողներուն ըսավ ասկե վերցուցեք ասոնք իմ հորս դունը արևդուրի դունը մի ընեք իր աշակերտները մտքերնին փերին որ քրված է քու դանդ նախանցը զիս ինչրավ գերավ դեսեք ինչպիսի նախանցի մասին գխոսի Աստվածաշունչը Եվ մենք գիտենք շատ լավ աս բատմությունը, ինչպես աղոտքի դունը, եկեղեցին այսինքն, այդադենվա դաջարը, ինչի թարցեր է, շուգայի, արևդուրի գետրոն, մարդիկ հիմակվա օրերով դոլար գպոխեին գորհոն նստած, բիզնես կնեին դաջարի մեջ, Եվ երբ որ Հիսուս դեսավ ինչ ըրավ քարուքանտ ըրավ Եվ երբ որ աս կորձողությունը աշակերտները դեսան ինչ միտքերն իմպերին ատ խոսքը որ գսե մարգարեության մեջ գսե Աստծո դան նախանցը ինձի ինչ ըրավ գերավ Ուրեմն նայեցեք ինչպիսի նախանցի մասին է խոսքը Ով գավադաց ես մե որ այնադենվա դաջարը որ շինված էր հիմիկվա դաջարն է որ իմ եւ քու մեջդ կփնագի Ով գավադա ով գիտե որ դաջարը ադի դեղափոխվեցավ քարեն դեղափոխվեցավ եւ մտավ Սուրբ Օքի միջոցով քու ներսդ Եվ Հիսուսը այդ դաջարի մեջ երբ որ դեսավ բղծություն,
Այդ դաջարի մեջ է որ դեսա բղծություն, գսե դան նախանցը ինձի գերավ ինձի, ոչ թե բարձաբես, գիտես, նախանցի դեսակ մնե, որ, գիտես, քիչ առաջվա օրինակով, մարդ կրնա այնքան նախանցոդը լա, վատ նախանցի մասին է հիմա խոսքը, գիտեք դուք գիտեք, որ մարդ կրնա այնքան նախանցի ուրիշ են, որ նիհարնա, լուրջ, ով գիտեր ասի, մարդ կրնա այնքան նախանցի ուրիշ են, որ իր մարմինեն սկսի բաքսիլ, իր մարմինը սկսի նիհարնալ, ով գիտե ասի, այնքան նախանցոտ կա օրինակ, նախանց կա, և հիմա աս սուրբ նախանցի մասին, որ գխոսի գսե, այնքան նախանցեցա, այնքան դիրոջ at սուրբ նախանցը գար, որ գերավ ինձի, at մագարտագի նախանցի մասին է խոսքը, Եվ այսօր իմ և քու գյանքիտ ընթացքը, երբ որ ես գնայիմ, երբ որ թուն գնայես քու գյանքիտ ընթացքը, թուն ինչպիսի նախանց ունիս, ինչի հանդեպ նախանց ունիս, գլսես, ինչի հանդեպ է քու նախանցդ, թուն նախանց ունիս քու մեջդ, գուդե քեզի դիրոջ դան նախանցը, երբ որ քու հոգևոր իրավիճակդ լավ չէ, օրինակ, Գուդե քեզի դիրոջ դան նախանցը, երբ որ եղբայրդ լավ վիճակի մեջ չէ, օրինակ հոգևորով, այնպիսի նախանց, ես ինչու սկիզբը օրինակ բերի բարձ նախանցի մասին, որ համեմատեք և հասկնակ և քննեք ձեր սիրտը, դուք ունիք դիրոջ դան նախանցը, երբ որ դիրոջ դունը թերի է, օրինակ, ասի հարց է, մեկ հատ Հիսուսը մտավ և դեսավ բիզնես գերավ իրեն նախանցը, հիմա թուն ինչպիսի նախանց ունիս at սուրբ նախանցը դիրոջ դան հանդեպ, գամ ունիս նախանց ուրիշ տեսակի նախանց, գամ չունիս ընդանրապես at նախանցը և քու հոգդ չէ օրինակ, թուն վատ նախանցոտնես գամ սուրբ նախանցոտնես, գիտես ուր գեգրնաս կիտնալ, ուշատիր եք եդես, Եթե թուն գմդածես քու անցիդ քու ընտանիքիդ մասին, որ քեզի համար լավ է լա, քու պրոժեներդ իրականացնես, գլսես, թուն ասանք լավ գյանք ապրիս, ադի վատ նախանցն է, նախ քու անցդ, գլսես, նախ իմ անցս, եթե թուն այսպիսի մարդ ես, եթե քու մտածելակերպիդ մեջ կա, կարևորը ես և իմ ընտանիքս լավ լանք, Եվ կարևոր չէ մնացած բաները, կարևոր չէ դիրոջ կորձի արջև երթալը, թուն at աշխարհիկ նախանցոտնես, նախ քու անցդ, իսկ սուրբ նախանցը ադե, նայեցեք, գա երկու տեսակի ուրեմն նախանց քեզի հանդեպ, որ իշահ քեզի է, իշահ քեզի քու ընտանիքիդ, քեզի համար լավ լա, քու չորս կողմդ լավ լա, Կահարաբաս լման, չուրս լմանը լա, վերջացավ, ասի է քեզի համար, նախ քու անցդ, և գա երկրորդ տեսակի նախանց ուրիշին նգատմամբ, դիրոջ կորձի նգատմամբ, Աստծո նախանցն է, որ իշահ ուրիշին է, իշահ Աստծո կորձն է, իշահ Աստծո դունն է, տեսակ երկու տեսակի դարբերությունը, ինչ որ ես հիմա քու սրդիդ և մտքիդ մեջ ադալես, եթե թուն առաջին լիստի նախանցոտնես, որ նախ քու անցդ, նախ քու աբակատ, մի սպասեր գսե դիրոջ խոսքը Աստուծո մե բամը, ասի վադ է, իսկ եթե թուն նախանցոդ ես, որ ուրիշին լավ լա, Աստծո կորձին լավ լա, Աստծո դունին լավ լա, թուն սուրբ նախանցոտնես, այսինքն թուն գնմանիս Հիսուսին, ամեն, Ես կուզեմ քեզի օգնել, որ նմանիս այսօր Հիսուսին, եթե թուն որոշած եկած ես և թուն հրճագած ես, որ այսօր դեր եկած եմ, որ քեզի ավելի նմանելու, ասի այսօր ջամփամն է, այսօր ասի թասմն է, որ թուն նմանիս ոչ թե այս աշխարհի գերբարանքին, այս աշխարհի հասկացողության նախանցի հետ կապված, այլ նմանիս Հիսուսին, որ գսե դիրոջ դան նախանցը ինչ հրավ ինձի, Ըսե գերավ,
երբ որ գսեմ ասե որբեսի հրճագես եւ թունալ սորվիս, որով ինչ որ հավատք կա լսելը Աստծո խոսքն, երբ որ դու գխոսիս գլսես ինչ որ գխոսիս։ Ուրեմն գա ինչսինք երկու տեսակի նախանց, գա բիղձ նախանցը։ Ասեմ քեզի ուշադիր լսե, նախանցը միայն ադի չէ որ ուրիշը դրամ ունի, ես չունիմ, ես կնախանցիմ իր մե օրինակ։ Նախանցը արդեն ինքը գբացադրը ինքը ինչսել է, նախ իմ անձս, նախ ինձի համար լավը լա, նախ իմ ավակաս, թե ինչ կլա եկեղեցի մեջ, ինչ կլա ծառայության մեջ, ինչ կլա իմ ընկերագից եղբոր քրոջս կյանքի մեջ, ադի ինձի չի հետաքրքրեր։ Ասոր անունը նախանց է։ Նախ քո անձդ, բայց Աստծո խոսքը մեզի գսորվեցնե, որ մենք ինչ լանք սուրբ նախանցոտներ։ Ամեն։ Եվ ասին նախանցախնդրությունն է, որ դուն մտածես ուշք ու միտքդ լա դիրոջ կորձի զարգացումը, դիրոջ եկեղեցիի բարձրանալը, ամեն քու եղբորդ լավը լալը, քու ընկերոջդ լավը լալը, ուրիշը, եթե ուրիշը հիվանդ է, եթե ուրիշը լավ չէ, թուն գսե Հիսուս նայեցեք նախանցախնդրության գործողությունը ինչ է, որ գսե 99 գծկե, գերտա at մեկ ադին յետևեն, որ ինքը լավ չէ, ադի սուրբ նախանցն է, որ ես ամեն բան անեմ, որ at մեկ հոգին որ լավ չէ, չի սեբեմ ավելի բարձր իմ ծրագիրներս, իմ կորձերս, իմ չեմ գիտեր ինչերս, եթե ես գիտեմ, որ անտին մեկը գա, որ ինքը պետք ունի ինձի, որ ինքը բարձրանա օրինակ։ Եվ ասի դիրոջ կորձն է։ Քիչ առաջ ասի դաջարը ֆիզիկականը չէ, դաջարը քու մեջդ է։ Այսինքն ինչ կնշանակե, երբ որ քու ընկերդ լավ վիճակի մեջ չէ, կնշանակե այդ դաջարի մեջ, որ մենք հիմա գարտացինք, գա բիզնես, գա վատ իրավիճակ, գա բղծություն, եւ թուն երբ որ գերտաս քու ընկերոջդ կբարձրացնես, թուն այդ մարդն ես Հիսուսին նմանը, որ գսե դիրոջ նախանցը գերավ ինձի։ Ամեն, մենք պետք է սորվինք երթանք մեր ընկերոջը, մեր քրոջը, մեր եղբորը, մեր ծառայագից ընկերոջը, երթանք եւ իրենց մեջի բղծված ադաջարը քանթենք, ինչպես որ Հիսուս ըրավ։ Եվ Հիսուս շատ բարձ ասավ իրեն փարիսեցիները փորձեցին հանդիմանել, որ ասկանդարվա դաջարը դու ինչ պիտնես, պիտ քանտես, Հիսուս ինչ ասավ, այո գքանտեմ, բայց հոգմիներ 3 օրվա հարց է։ 3 օրվա հարց է։ Ասե 3 օրվա հարց է։ Աբեդան։ Ետ կշինեմ գսե։ Ամեն։ Ասի է սուրբ նախանցը, որտուն ոչ թե քեզի համար լավ լա, ոչ թե քու աբակայիդ համար լավ լա, գա որ դու ապահովես մնացածին հետ։ Ասի բիղձ նախանցոտն է։ Ես կավադամ որ կհասկնաք։ Եվ ասի Աստծո գամքն է, նայեցեք, եկեք բանանք Սաղմոս 69, Սաղմոս 69, 8, դեսեք, միշտ չէ որ քեզի իսեմ, եթե թուն դիրոջ դան հանդեպ նախանցոդ ես, ով գիտե որ Հիսուս հատկանալ չեր սիրված իր բնակավարի մեջ։ Դու գիտեք որ Հիսուս չեր սիրված շատ։ Եվ նայեցեք ինչ կսե խոսքը։ Սաղմոս 69 8 նայեցեք ինչ կսե։ Եղբայրներուս օդար ու մորս որդիներուն անձանոթ եղա։ Վասնզի քու դանդ նախանցը զիս կերավ։ Ու քեզ նախադողներուն նախադինքները իմ վրաս ինգան։ Լսեցեք։ Գսե որովհետև, նայեք, գսե որովհետև դիրոջ դան նախանցը զիս կերավ, որովհետև ես դարձա այդ սուրբ նախանցոդը, գսե իմ եղբայրներուս համար օդար եղա։ Օրինակ ես ասի աբրած եմ իմ կյանքիս մեջ, որ ես օդարացած եմ
որովհետև Տիրոջ դան նախանցը գերավ ինձի։ Բայց հետո Աստված այնպիսի բան գնե, որ գսե տուն եւ քու ընտանիքդ քու սերունդդ կլա օրհնված եւ ես ասի ապրեցա։ Ամեն, ասի շատ կարեւոր է, դու պետք է հասկանաս։ Տիրոջ դան նախանցը երբ որ գուդե քեզի, դու գոդարանաս։ Դու գտարնաս օդար։ Դու գտարնաս օդար նախ եւ առաջ աշխարհի սկզբունքներն։ Եվ այդ անձը, որ աշխարհի սկզբունքով գշարժի, քեզի գնայի քիչմը ուրիշ ձևով, որ դու նորմալ մարդ չես։ Եվ ադի ճիշտ է, դու նորմալ մարդ չես լար, եթե Տիրոջ նախանցը քեզի ուդե։ Ադորմար ասի շատ կարևոր եւ ասի աբաշխարության process-ն է, ինչ որ աշխարհը գնե, դու հագարակ բիդենես։ Ամեն, եթե օրինակ 10 միլիոն մարդ կմտածե ինչպես հարստանա, դու մտածես ինչպես դու ուրիշին դաս, ուրիշին հարստացնես, Տիրոջը դունը զարգացնես։ Ասի բան է, ասի գսե չէ Աստծո խոսքը, աբաշխարության արժանի բդուխ բերեք։ Եթե օրինակ 10 միլիոն անց կմտածե, որ ամեն բանն է, որ իր դունի մեջ լավը լա ամեն ինչ, դու նատ անցը վիդելաս, որ ամեն բան բիդենես, որ Տիրոջ դան հանդեպ լա ամեն բան։ Տիրոջ դան հանդեպ լա ամեն perfect, կահարաբան չէր դա, ամեն ինչ լա օրինակ, հարստանա Տիրոջ դունը, շտեմարանները full լա, ամեն բան լավ լա Աստծո արքայության կորձին համար։ Ասի աբաշխարության կորձնական բաժինն է, թե չէ մենք խոսքերով աբաշխարողներ գլանք։ Չագերդյալ Ադորմար խոսքը ինչ կսե հոս, կսե երբ որ այդ ժամանակ, այդ վարգյան, որ ես սկսա Տիրոջ դան հանդեպ նախանցոտ ըլլալ, Տիրոջ դան նախանցը երբ որ գերավ ինձի, օդարացա։ Դեսեք ինչ կսե։ Օդարացա եւ անձանոտ եղա։ Օդարանալ եւ անձանոտ ըլլալ։ Ասի, եթե դու մինչեւ մա չես ապրած, պետք է ապրիս ասի։ Մարդիկ պետք է քեզի դեսնեն ուրիշ դարբեր աննորմալ վրա խնդան։ Ասեն դու նորմալ չես։ Ինչպես որ ինձ գսեն դու նորմալ չես։ Պետք է քեզի ասեն դու նորմալ չես։ Ասի սուրբ նախանցն է։ Ինչպիսի ցանկով հիմա Գաբրիս, ինչ որ քեզի գսեն ադես, այսինքն։ Եթե դու 10 միլիոնին հետ ես, ինչ բենզին կարավա, լավ, դու նույնն է, այսինքն։ Դու չես օդարացած։ Ասի լուրջ է։ Այդ վարգյան որ դու գսկսիս, Տիրոջ դան հանդեպ լաս նախանցոտ։ Եղբորդ ներսի դաջարին հանդեպ լաս նախանցոտ, որ ավրված է, ամեն բաննես, որ իրեն հասնիս։ Այդ վարգյան է, որ դու այդ որոշումը գարնես եւ գսկսես ապրիլ, գլաս օդար, գլաս անձանոտ, եւ դու պետք է լաս օդար եւ անձանոտ, որ երկնքին հարազատ լաս։ Ասի շատ կարևոր է։ Եթե դու չոդարանաս եւ անձանոտ չլաս աշխարհին հանդեպ, դու երկնքին հանդեպ օդար գլաս։ Հիսուսը գսե ես ցեզի չեմ չէիալ ջանչնար։ Գսե դեր ես քո քեզի համար ինչեր էրի, չէ՞։ Բայց գսե ես քեզի չէիալ ջանչնար, որովհետեւ դու նախանցախնդիր չեղար իմ կորձիս, այլ քու լայֆստայլիդ նախանցախնդիր եղար։ Ամեն, ամեն։ Ասի Աստծո խոսքն է, նայեցեք։ Երկրորդ Կորինթացիս 9-րդ խոսք։ Ես այսօր քեզի գոքնեմ, որ ասանք ավոր որոշումներ առնես եւ արժեվ երթաս։ Ավելի արժեվ եւ ավելի բարձր։ Ամեն բան մտածելակերպի հետ կապ ունի։ Երկրորդ Կորինթացիս 9 Երկրորդ Կորինթացիս 9:1 եւ 2 Երկրորդ Կորինթացիս 9:1 եւ 2 Սուրբերուն դրվելիք օգնության վրա ավելորդ է ցեզի գրել։ Վասնզի գիտեմ ես ծեր հոժարությունը, որուն համար գբարձենամ ցեզի համար մակեդոնացիներու մեջ։ Թե ակայացիները անցած դարվնե իվեր բادرաստ են։ Ասիկա շադերուն բարի նախանցը քրքրեց։ Դեսեք ինչ եղավ։
Հոս Բոոս Արաքյալը գկովե եկեղեցին գսե ծեր լավ վարքի պատճառով ծեր գեցվածքով եւ ծեր ապրելագերբը ցկեց որ Մակեդոնիայի մեջի եւ ակայացիները ինչ եղան ատնախանցով իրենք ակրկրվեցան ուրեմն ցեզի հիմա քախնի մգուդամ ուշադիր լսեք նախանցը վարագող վիրուս է նախանցը վարագող վիրուս մնե դեսեք լա բարի նախանցը որ մենք սորվեցանք ով սորվեցավ որ գա աստվածային նախանց գա լա աստվածային նախանցը լա բիղձ նախանցը ադի վարագող վիրուս է որ ադի գրնա աստե քու շրջաբադիդ քու ընտանիքիդ անդամին քու ամենամոտ ընկերոջդ գրնա ադի օրինակ լա եւ ինքնա քեզի բես կլա եթե թուն այսօր որոշում առնես որ թուն լաս աստծո դան հանդեպ նախանցախնդիր հավատա քեզի գսեմ քիչ առաջ ասի սկիզբը գոդարանաս սկիզբը գտարնաս անձանոտ վերջը քու վարկդ քու գյանքդ քեզի գցկե որ ինքնալ քրկրվի ատնախանցը իր մեջնալ ըլլա եւ այսպիսով թուն at սուրբ վիրուսը գդարածես քու շրջաբադիտ մեջ եթե արթուն մեկը գա թողոսե ամեն նույն իրավիճակնալ հագարակ նորեն բիղձ նախանցը նորեն վարագի չէ եթե դու մտածես որ ամեն բանը լավ որ թուն շահիս քու ընկերդ քու ընտանիքիդ անդամը քեզի պես կսկսի մտածել որ կարևորը ես մնացածը հեչ ասի վարագիչ բան մնե եւ դեսեք ոս խոսքի ինչ կսե նայեցեք ինչ կսե ասիկա շադերուն ինչպիսի նախանցի կրկրեց ասե բարի ուրեմն գա հասկացողությունը որ գոչվի բարի նախանց որ ադի աստվածային նախանցն է որ ադի սուրբ նախանցն է եւ ինչպիսին ես տուն այնպիսին ալես եւ հայտնի գլա եթե տուն քեզի յուրահատուկ աչքով չեն նայիր որ տուն նորմալ մարդ չես կնշանակե որ սխալ բան մգաուն տուն պետք է այնպիսի կյանք մաբրես որ քեզի նային եւ դիրոջը փառք տան ասեն ասե աստծո ծառայի ապրելագերբը մնացածը բարապ բան է գամեգը որ ամեն գսե հիմա նայինք ուրիշ դերմը Քաղադացիս 4 12-19 Քաղադացիս 4 12-19 Ինձի պես եղեք ես չեմ ասեր ով գսե Ինձի պես եղեք վասնզի ես ալ ցեզի պես եղա եղբայրներ ցեզի գաղաչեմ Դուք ինձի վնասը հաստուցած չեք Դուք գիտեք թե առաջին անգամ մարմնիս դգարությունով ցեզի ավետարանը քարոզեցի բայց իմ մարմնիս վրա գրած փորձությունս չանարգեցիք եւ չար համարեցիք հապա Աստծո հրեշտակի մեզ զիս ընդունեցիք Քրիստոս Հիսուսին պես ուրեմն ինչ բանի համար էր Այն ծեր երանությունը քանզի ես կվգայեմ ցեզի համար որ եթե գարելի ըլլար ծեր աչքերը պիտի հանեիք ու ինձի դայիք ուստի ծեր թշնամին եղա ցեզի ճշմարիտ խոսելուս համար անոնք ծեր մասին հոգ կնեն ոչ թե բարին համար այլ գուզեն ցեզի արգիլել որբեսի իրենց մասին հոգ ընեք Սակայն աղեկ է ամեն հատեն բարին նախանցախնդիրը լակ, ոչ թե միայն երբ ծեր մեջ ըլլամ, իմ որդյակներ ծեզմով նորեն ծննդական ցավ գկաշեմ, մինչև Քրիստոս ծեր մեջ ծեվագերբվի։ Ուշադիր լսեք հիմա։
Տեսեք աս բացմությունը, աս եկեղեցիի հարցը հոս։ Նայեցեք ինչ է խնդրեմը։ Գսե Բողոս Արաքյալ գսե, երբ որ ես նոր ցերկովի եկա, ամեն բան շատ լավ էր։ Տեսեք ինչպես սկիզբը գկովե։ Գսե դուք այնպիսի ցևով գսե ես մարմինս լավ չէր, բայց ադոր հանդերձ ես եկա եւ ավետարանը ինչ ըրի քարոզեցի ցեզի, եւ դուք այնպիսի ցևով ինձի լավ նայեցաք, թե կերերիք, որ անաստիճան որ դուք պատրաստ եք ձեր աչքը հանելու ինձի համար։ Բայց գսե հիմա ինչ եղավ ցեզի։ Եվ երբ որ դուք գլուխը սկիզբեն գարտակ կտեսնեք այդ հոգսերը, ցանկի ասպաները, գսե նայեցեք ինչ գսե։ Ձեր աչքերը բիդհանը ուստի ձեր տշնամին եղա հիմա, ձեզի ճշմարտությունը երբ որ գխոսիմ, հիմա փամը փոխվեցավ, սկսավ փամը ըլլալ։ Եվ հոս Բողոս Արաքյալը շատ լավ կհասկնա, դες անոնք ձեր մասին հոգ կնեն այդ իրավիճակները, այդ իրավիճակներն է որ ձեր մասին հոգ բիդնեն, ձեր մտածած, որ պետք է ամեն բան լավ լայմ կյանքիս մեջ, նայեցեք, անոնք ձեր մասին հոգ կնեն ոչ թե բարին համար այլ գուզեն ցեզի արքիլել, ուրեմն ոս արքելք է, երբ որ դու քու կյանքիդ հանդեպ նախանցոդես միան նախ քու անցդ, ադի ամենամեծ արքելքն է հոգևորի մեջ։ Ադի ամենամեծ արքելքն է, երբ որ դու քեզի համար միան տուն եւ վերջ դարվիս կյանքի հոգերով եւ իրավիճակներով գսե արքելք են արքիլել որբեսի իրենց մասին հոգ ընեք ինչպես լավ իդաբրին հոգ բիդնեք ինչպես կյանքերնին ապահովեն սակայն աղեկ է ամեն ադեմ բարին նախանցախնդիրելակ ոչ թե միան երբ ծեր մեջ ըլլամ հոս կհասկացնե երբ որ ես ծեր մեջն եմ ամեն բան լավ է երբ որ հերանամ իդ կդառնաք ծեր հին ապրելագերբին ծեր հին մտածելագերբին ոչ թե միան երբ որ ծեր մեջը ըլլամ իմ որտյալ ծեզբով նորեն ինչպիսի ցավ կքաշե ծննդական այսինքն այնպիսի կյանք եդս 20 ապրիլ որ Բողոս Արաքյալ եդս 20 ծննդական աղոթքներ աղոթե ցավ քաշե մինչև որ Հիսուս Քրիստոսը ինչ ըլլա ցևագերվի Իդ նորմալ մարդիկ դառնան այսօր ես ութում պետք ունենք որ Հիսուս Քրիստոսը ցևագերվի մեր մեջ որ մենք այնպիսի կյանք ապրենք որ չլատ է մեզի համար ծննդական աղոթքներ աղոթեն մարդիկ օձիալներ Գիտես ժամանակ եկած է որ մենք ուրիշին համար ծննդական աղոթքներ նայ հոս քննեք քու մտածելագերբդ քու ապրելագերբդ լսե ինձի գետրոնացիր Նայր, երբ որ դու անցնես, որ թեր քեզի համար գաղոթեն, թեր քեզի համար գքաշքշեն ցավեր, որ մինչև նորմալ մարդ ըլլաս, կնշանակե որ դու խնդրեմի մեջ ես, բայց եթե դու հասած ես այդ մագարտագին, որ դու սկսես ուրիշին հանդեպ աղոթքնել, դու սկսես ուրիշին հանդեպ ծննդական աղոթքներ անել, դու սկսես այդ բարի սուրբ նախանցով քրքրված, դու ամեն բան անես, որ ուրիշը բարձանա եւ Աստծո կորձը արչեւ երթա, կնշանակե որ դու at surp նախանցոտնես Հիմա հոս քննե որ մեկնես Տուն տերատ երեխան ես որ քեզի բիտ քաշքշեն Յալլա նորմալ ապրիր Քեզի համար հոգ բիդնեն Գամ թում բիդլաս at անցը որ ուրիշին համար հոգնես Քո ապրելագերբով էդ Քու կյանքդ կպաստե Հիմա միսեր ինձ այո գամ ոչ Քու ապրելագերբդ կնեք հայտնի է ով ես Եվ ես հայտնի է ով եմ Ամեն մեկս հոս մեր գենք Աստծո առջև Մեր թերություններով, մեր ամեն ինչով Ամեն Աս շատ կարևոր է Եվ դեսեք ինչ կսե Մինչև որ Քրիստոսը ցևագերբվի մեր մեջ Փաստորեն լսեցեք ինձի շատ լավ Երբ որ սկիզբը նույն մարդիկ Երբ որ Բողոս Արաքյալ եկավ եւ ավետարանը բերավ իրենք շատ լավ թեքերին իրենց իրականության մեջ Քրիստոսը դեռ չեր ցևագերբված իրենց մեջ Չեր ցևագերբված ադորամար երբ որ իդ եկա Բողոս Արաքյալը իդ հանդիմանելու գսե ես հիմա այնպիսի աղոթներ բիդաղոթեմ ցեզի համար որբեսի
Փարի նախանցը քրքրվի ծեր մեջ Աստծո դան հանդեպ քու եղբորդ եւ քրոջդ հանդեպ որբեսի Քրիստոսը ինչ լա ցեվագերվի իմ եւ քու մեջդ եւ բոլորս ասենք ամեն Թարնանք քանի մեջ Կաղադացիս 1:11 Կաղադացիս 1:11 Տեսեք Շատ ու շատ իր գարտատ Շատ ու շատ իր բիտ գարտանք իմա Կաղադացիս 1:11-15 Գծանուցանեմ ցեզ եղբայրներ Այն ավետարանը, որ ինձ մեկ քարոզվեցավ, թե անիգա մարդու բան չէ։ Այսինքն մարդկային չէ այդ ավետարանը, որ քարոզվեցավ։ Որովհետև ես ալ մարդե չարի զանիգա, որ մեգենալ չսորվեցա, հաբա Հիսուս Քրիստոսին հայտնությունն էր։ Վասնզի լսած եք դուք իմ նախքին վարմունքս հրեության մեջ, այսինքն որ հրյական at մտնոլորդի մեջ էր ինչպես չափե դուրս կհալածեի Աստծո եկեղեցին ու կգործանեի զանիգա ուշադիրեք եւ իմ հայրենի ավանդություններուս խիստ նախանցադիր ըլլալով իմ ազգիս մեջ եղած շատ հասակագիցներես ավելի հարաճտեմ էի հրեության մեջ բայց երբ Աստված ուզեց որոշեց զիս իմ մորս որովայնեն եւ իր շնորհքով զիս կանչեց ինձ իր որդին հայտնել որբեսի զանիգա հեթանոստերում մեջ քարոզեմ նույն ադեն փամը չիմացուց մարմին եւ արյունին ուշադիրեք գսե շրջամը գսե ես նախանցախնդիր էի Բոս արակյալը գբատմե իր մասին, գսե ես նախանցոդ էի, բայց ոչ թե Աստծո դան հանդեպ, այլ ավանդույթներ բահելու հանդեպ։ Գսե ամեն բան գնեի, որ մարդոց փաստեմ, որ ես զորավոր եմ։ Դեսեք ինչ կխոսի, գսե ամեն բան գնեի, որ բահեմ at հրյական at խիստ at ավանդույթը որ բիտկոհացներ ուրիշներուն ոչ թե Աստծո բիտկոհացներ այլ լիդերներուն բիտկոհացներ դուք գիտեք չէ որ Բողոս Արաքյալ նույնիսկ երբ որ ինքը գահալաձեր քրիստոնյաներուն իրեն փանգու կար ամր հրամանգու կար իրեն որբեսի հիմա կնահոն եւ ինքը ամեն բան գներ որ կոհացներ at լիդերներուն Եվ գսե ես Գաբրեի նախանցախնդիր էի, այո, բայց ավանդույթներուն գարկու կանոնին եւ հալածանքի մեջ։ Տեսեք հոսքը համեմատե, բայց գսե երբ որ Աստված ուզեց, ով գիտեր որ հիմա Աստված կուզե արդեն, որ մենք նորմալ մարդիկ գլանք։ Գսե երբ որ Աստված ուզեց որ իմ մոր որովայնես ինձի ընդրած է, գսե ինձի at Քրիստոսի շնորհքով, Քրիստոսի ավետարանով իմ կյանքս փոխվեցա։ Ամեն։ Դեսեք Բողոս Արաքյալ ինքը գհամեմատե ինքն իրեն առաջ եւ վերջ։ Գսե ես հասկացա եւ գսե ամեն բան հրավ ասված, որ ես հերանամ մարմինե եւ արյունե։ Հոգիով բաշտեմ Աստծո։ Եվ ատկեվերջ արդեն ինքը դարձավ եւ եղավ Աստծո դան հանդեպ նախանցախնդիր, սուրբ նախանցախնդիր, Աստծո սուրբը եւ Աստծո նախանցոդը եղավ։ Ամեն։ Եվ նույնն ալ ես ուտուն այսօր։ Եթե մեր մեջ գա at հինեն մնացած ավանդույթները նախանցախնդիրը լալու համար, մարդոց կոհացնելու համար, նախանցը ինքը նորեն գվերապերվի ասոր։ Նայեք, երբ որ ես նախանցոդ եմ, ես ամեն բան գնեմ, որ իմ եղբայրս կոհլա ինձ մե։ Այսինքն նախ ես իմ անձս կոհացնեմ եւ մարդիկ իմ մասից վատ բան մչսեն, ասին նախանց է։ Նախ իմ անձս փարավորվի մարդոց մեջ այսինքն գլսեք
Նախ ես իմ անձս փառավորվի, որ Ֆրեդին ինձի փամը չգտնե իմ մեջս։ Ես կոհացնեմ Ֆրեդին, ես կոհացնեմ իրեն։ Ասա նախանձ է, ասա բիղծ նախանձն է, որ ես հաշիվ գնեմ, որ աման ինչ պիտի ինձի համար։ Գլսեք, որովհետև Բողոս Արաքյալ եթե չերտարև չի հալածեր քրիստոնյաներուն, կմտածեր ինչ պիտի իրեն համար, պիտի ինքը նորմալ մարդ չէ։ Հաշիվը գներ մարդոց եւ ասի նախանձն է, նախ իմ անձս փառավորվի մարդոց մեջ, այսինքն ոչ թե Աստված։ Իսկ երբ որ ինքը Քրիստոսին հետ հանդիպում ունեցավ, երբ որ ինքը Քրիստոսին հետ ճշմարիտ հանդիպում ունեցավ, ինքը դարձավ նախանձոտ է, սուրբ նախանձոտ։ Արդեն ինքը ամեն բան գներ Աստծո դունին համար, Աստծո փառքին համար։ Կսե ես իմ անձս կխոնարեցնեմ, գետնի հավասար գնեմ, ես խոնարս, ես գադարյալս, ես ով եմ, ես ոչինչ եմ առանց Աստծո շնորհքին, ինչ որ եմ Տիրոջ շնորհքով եմ, վերջը կգարտանք կտեսնենք ինչպիսի մարդ եղավ ինքը։ Ադորոմար ես ու տուն այսօր գանչված ենք, որը լանք նախանձոտներ, բայց ճիշտ նախանձոտներ, սուրբ նախանձոտներ, ոչ թե մեր աբական տնենք շինենք, այլ Տիրոջ դունը շինենք, դեռնալ մեր դունը գշինե, հալելույա։ Ամեն։ Խնդրեմ պարապանության խումբը կա։ Մենք քանի մտեղալ կգարտանք եւ միասին գաղութենք։ Եկեք միասին բանանք Դիդոս, միասին բանանք Դիդոս 2:14։ Ան իր անձը մեզի համար դվավ, որու համար է խոսքը Հիսուսին, որբեսի մեզ ամեն անօրենութենե ազատե ու մաքրե, իրեն սեփական ժողովուրդ ընե, բարի կորձերու նախանցախնդիր։ Ինչպիսի կորձերու? Բարի կորձերու նախանցախնդիր։ Այդ բաները ըսե եւ հորթորե ու հանդիման է սաստելով, ասի մա Սուրբ Հոգին ինձի գսե։ Հանդիման է սաստելով, եթե ուշադիրեք, չլա թե մեկը քեզ անարգե։ Նայեցեք ինչ կսե խոսքը։ Նայեցեք ինչ կսե խոսքը։ Գսե երբ որ Հիսուս եկավ, մեզի ազատեց ամեն տեսակի անօրենութեն է, ուշադիրեք, ամեն տեսակի անօրենութեն է մեզի ազատեց, որբեսի մենք ինչ լանք բարի կորձերու ինչ նախանցախնդիր։ Երբ որ մենք խոսենք բարի կորձ, մենք պետք է հասկանանք աստվածային կորձ եւ ոչ թե բարի կորձ։ Աստվածային կորձ Հիսուսին հետ կգաբե։ Հիմա հարց, դու ինչպիսի կորձերու նախանցախնդիր ես։ Դու քո կյանքիդ մեջ ինչ ընելու նախանցախնդիր ես։ Կորձնականով նայիր, մի սերիմա ես բան եմ, սուպերման եմ։ Քո կյանքիդ, քո քայլերդ, քո առօրյադ ինչպիսի կորձերու նախանցախնդիր ես։ Հոս է հարցը։ Ճիշտ աս է աբաշխարության արժանի բդուղը։ Հիսուս եկավ անօրենութեն է մեզի ազատեց, իր անձը դվավ, եւ մենք ընդունեցինք, բուրեն որպես դեր եւ բրգիչ, ամեն, հալելույա, որբեսի ինչ, բարի կորձերու նախանցախնդիրը լա։ Ուրեմն նայեցեք սիրելիներ, բարի կորձերը, տուն բարի կորձերով չէ, որ երկինք կմտնես, տուն հավատքով է, որ տուն պրգված ես, բայց բարի կորձերը քու պրգությանդ արդյունքն է։ Ուրիշ գրոնի մեջ, դու պետք է բարի կորձեր ունես, որպեսզի երկինք մտնես։ Գշիրքի մեջ կտրվի քու կորձերը տեղեր, ինչ որ ով որ ինա, ադով գտադվիս, բայց կավլիցի կորձերով մենք պրգվինք։ Մենք Քրիստոսով պրգված ենք, իր շնորհքով մենք պրգված ենք, բայց կսե, ինչ ընելու համար,
բարի կորձեր ընելու համար, այսինքն քու կորձերդ գխոսի քու հավատքիդ մասին։ Քու արորիատ այսօր, ճիշտ այսօր ինչ պիտնես, ճիշտ վաղը ինչ պիտնես, մույս օրը, մտածե, մույս օրը ինչ պիտնես, ինչպիսի մարդ ես դու ընդհանրապես, ադիգա գխոսի քու հավատքիդ մասին, կորձերը գխոսին, Ադորոման մենք կտեսնենք Աբրահամի մասին դեղ մը կրված է ինքը հավատքով փրկվեցավ, մյուս դեղ կրված է ինքը կորձերով փրկվեցավ։ Որովհետև մեկը մույսին ամբողջացն է։ Իսկ եթե դու նախանցախնդիր չես, բարի աստվածային կորձեր ընելու, կնշանակի հոս հարց է, ընդհանրապես Քրիստոս ձևակերպված է քո մեջդ կամ ոչ։ Գամ մասը ասանք ձևակերպված է։ Ամեն։ Այսինքն այսօրվա քարոզին հիման վրա դու գիտնաս ով ես։ Ես կավադամ, որ ամեն մեկս ունենք Սուրբ Հոգին, որ մեզի կհանդիմա, տեսեք ինչ կսե։ Այդ բաները ըսե, ինչ որ գսեմ որ, ըսե, ես հիմա ըսի կամ չսի, հորդորե հանդիման է, գերանք մեկատ, ես գերա, հանդիմանություն, հանդիման է, չլատ է մեկը կեզի անարկ է, Գիտես չէ, որտուն սուրբ կյանքով կսկսիս ապրելու, բարի կորձ կսկսիս ընելու, վայ անոր որ քեզի գանարք է, գմերնի։ Բայց ինչ օգուտետուն իրեն բես ես արդեն։ Հիսուս կսե, կամ հետս եք, կամ թեմս եք։ Կամ բաղ եք, կամ դակ եք։ Չի գա։ Կսե չլա որ մեկը քեզի անարք է։ Ադորամար ես այսօր գուզեմ քեզի օգնել, որբեսի Քրիստոսը այնպիսի ձևով ձևակերպվի քու մեջդ, որև որ մարդիկ կնային քու կորձերուդ հասկնան, որ դու քրիստոնյա ես։ Ամեն։ Կամ գոդարանաս իրենց համար, որ նորմալ է, օդարանաս եւ անձանոթը լազ վրատ խնդան վայ եկերը իրենց, կսե չլա որ մեկը քեզի անարք է, կամ քեզի գնայի նորմալ մարդ ես, հետը նորմալ, ամեն բան նորմալ է, չէ, քրիստոնյային համար ամեն բան նորմալ բի չի ելլա, քրիստոնյային համար բիդելա ամեն բան հոգևոր, ամեն բան վերելք, և բոլորս ասինք, ամեն եկիք ոտքի գենանք, Եկեք միասին երկու դեղալ գարտանք ոտքի գեցած Գիտես ասի հիմա որ բիտ գարտանք խոստումներ են Եվ ես կուզեմ թուն հասկնաս որ Գիտես Սուրբ Հոգին ինձ առաջնորդեց աս երկու խոսքերուն Իսկ այն բանը որ Սուրբ Հոգին առաջնորդ է Այն բանը, որ Սուրբ Հոգին առաջնորդ է, կնշանակե, որ ամեն մեկուտ համար է։ Երբ որ Սուրբ Հոգին առաջնորդ է, հիմա աս խոստումները, որ մենք ես հրճագեմ, կնշանակե, որ Սուրբ Հոգին քեզի արիտ կուտա, որ դու ժառանգես այդ խոստումները։ Գիտես, գսե վայ եկեր է այն մարդուն, որ չի հանդիմանվիր։ Գիտես, եթե Օրկա և քեզի հանդիմանող չլա, կնշանակե, որ ամեն բանը սկսել է կոծվիլ։ Եթե Սուրբ Հոգին առաջնորդեց և Սուրբ Հոգին հստակ առաջնորդեց ինձի աս խոսքերուն հետ կապված, ես կհավատամ, որ այսօր ես ու տուն դեղ ունենք փոխվելու և դառնալու սուրբ նախանցոտներ։
նախանցոտ ըլանք Աստծո դան հանդեպ, նախանցոտ ըլանք Աստծո կորձին հանդեպ, նախանցոտ ըլանք իմ քու գործված եղբոր ընկերոջ քրոջ նկատմամբ, որ իր ներսի դաջարը բղձված է եւ թուն երթաս ադի քանտես եւ շինես, ծառայություն է ասի, ծառայություն է, ինչպես Հիսուս ըրավ, իսկ եթե թուն ատ անցնես, որ քու դաջարը բղձված է, այսօր օրն է, որ թույլ դաս աս խոսքերով, որ ադի քանտվի, մտքիդ մեջ, սրդիդ մեջ, դաջարիդ մեջ, ադի քանտվի եւ թույլ դաս Սուրբ Օքին շինե ադի այդ շինե 3 օրվա մեջ ադիգա շինվի Հիսուսի անունով Հալելույա Զաքարիա 8 առաջին եւ երկրորդ խոսքը Դարձյալ զորքերու լսեցեք Դարձյալ զորքերու դերոջը խոսքը ինձի եկավ ըսելով Զորքերու դերը այսպես կսե Սիոնի համար խիստ նախանցախնդիր եղա ու անոր համար մեծ սրտմտությունով նախանցեցա դերը այսպես կսե Սիոնին պիտի դառնամ ու Երուսաղեմի մեջ պիտի բնակիմ ու Երուսաղեմ ճշմարտության քաղաք եւ զորքերու դիրոջը լերը սուրբ պիտի գոչվի Կսե դերը ես Սիոնին հանդեպ Սիոնը թունես ես Սիոնին հանդեպ նախանցախնդիր եղա եւ դարձա որբեսի փրկեմ եւ բժշկեմ որբեսի բարձրացնեմ իդ արիդ դամ Դեսեք դուք դեսեք դիրոջ նախանցախնդրությունը Հասկացաք իմ ապամը դեսեք դիրոջ նախանցախնդրությունը ինչ է որ ես ու նորմալ քրիստոնյաները լանք Նույնը պիտի լաստուն ուրիշին հանդեպ դիրոջ դան հանդեպ դիրոջ կորձերուն հանդեպ Այն ադեն է որ մենք գոչվենք քրիստոնյաներ Այսօր աս խոստում ու գուզեմ վերցնես քեզի համար է այսօր գա վաղը չի գա աս խոսքը Վաղը չի գա աս խոսքը այսօր է աս խոսքը Այսօր է արիտը վաղը չէ Գասկնանք այսօր է որ մենք նորմալ ճիշտ որոշումներ առնենք եւ մեր ապրելակերպը դարձնենք դեպի դիրոջ ճանապարհները Հիսուսի անունով Վերջին խոսքը գարտամ Մեկը դալ խոստում է Զաքարիա 1:14 Ես կուզեմ այս խոստումները քրես քու սրդիդ մեջ Զաքարիա 1:14 Եվ հրեշտակն ալ ինձի իսավ Գանչե ու ասե զորքերու դերը այսպես կսե Երուսաղեմի համար ու Սիոնի համար չափազանց նախանցախնդիր եմ Դες դիրոջ մտածելակերպը քեզի հանդեպ Խաղաղ ազգերում մեջ խիստ շատ փարգացած եմ ուշադիր լսեք Խաղաղ ազգերուն խիստ շատ փարգացած եմ Քանզի երբ ես փարգացա անոնք չարությունը ավելցուցին Անոր համար դերը այսպես կսե Երուսաղեմին գարեկցությամբ դարձա Իմ դունս անոր մեջ պիտի շինվի ու Երուսաղեմի վրա լար պիտի քաշվի Դարձյալ գանչե ու ասե զորքերու դերը այսպես կսե Իմ քաղաքներս նորեն փարիկներով պիտի հորթին Եվ դերը նորեն Սիոնը պիտի մխիթարե Նորեն Երուսաղեմը պիտի ընդրե Դերը նախանցախնդիր է քեզի հանդեպ Կսե թեգուս խաղաղ երգիրները նորմալ չեն ապրիր Թեգուս նորմալ չես ապրիր Բայց դերը այսօր Երուսաղեմին
Սիոնին գուդա արիտ գտարնա այսօր դերը գտարնա գսեն այլ ինչ գսե հենց ուզեմ վերցնես աս խոսքերը իմ քաղաքներս որ տունես իմ քաղաքներս նորեն բարիկներով բիթ հորթին նորեն բարիկներով բիթ հորթին եւ նայեցեք ինչ գսե եւ դերը նորեն Սիոնը բիթ մխիթարե նորեն դերը բիթ մխիթարե դերը հավատարիմ է եկեք չանարկենք եւ թեթև չլա դիրոջ հավատարմությունը ինձի եւ քեզի նկատմամբ չէ թե վայ գուկա մեզի վայ գուկա այսօր գաս խոսքը վաղը չի գա այսօր է ժամանակը ասե այսօր է ժամանակը եթե դու հոսես այսօր է ժամանակը նորեն Երուսաղեմը բիդնդրե նորեն Երուսաղեմը բիդնդրե հիշե որ դու ընդրված ես հիշե որ դու ընդրված ես հիշե որ դու բարձրապես գանչված չէ ընդրված ես հիշե դիրոջ ընդրությունը հիշե դիրոջ գամքը դիրոջ ծրակիրները քեզի հանդեպ հիշե դերը գիհիշե հիմա գիհիշե գետրոնացիր աչքերդ կոծե եւ աղոթքի մեջ եղիր դերը գիհիշե քեզի դերը գիհիշե իր կորձերը դերը գուզե մխիթարե այսօր քեզի դերը գուզե իդ ընդրե քեզի Տուն ունիս այսօր դիրոջ կողմեն շնորհք վաղը չէ այսօր չես գիտեր վաղը ինչ կլա չեմ գիտեր ուշադիր եղեք վաղվա մի հետ ացկեք այսօր է օրը վաղը չես գիտեր ինչ կլա այսօր է օրը որ դուն դառնաս նորմալ նախանցախնդիր ոչ թե քո աբակայիդ հանդեպ այլ դիրոջ եկեղեցի աբակային հանդեպ ընկերոջդ բարձրացնելու հանդեպ դիրոջ գործին հանդեպ ասե դիրոջ նախանցախնդրությունը որ գսե ես քեզի ընդրեցի դերը քեզի չընտրեր որ դու բուշ կյանքով ապրիս թե չէ քավլիցի դերը ընդրե այնպիսի մարդոց որոնք բարապ սարապ ժամանակ ունին եթե դու բարապ սարապ ժամանակ ունիս դեր դու ընդրյալ չես դեր դու չես հասկացած դիրոջ ընդրելու քեզի at արժեքը Ադորամար դեր այսօր արիտ գուտա գսե ես ետ կնդրեմ կնշանակե որ ընդրած էր նորմալ մարդիկ չէին բայց գսե դեր ես կուկամ ետ կթարնամ դերը գսե ետ կթարնամ եւ գնդրեմ եւ գմխիթարեմ ետ կնդրեմ այսօր այն օրն է որ արժեքը գիտնաս այն գոչումին որ դու մի գանչված ես անելու որպես ընդրյալ մտածես ինչ կրնաս ավելի ինել Աստծո համար Հավատակ եմ շատ քիչ է երածս շատ քիչ է քավլիցի ես բոլորս հավասար ենք ինձ մեզ սկսյալ քիչ է շատ բամը չէ դարբեր չափերով ենք բայց քիչ է ես կուզեմ աղոթես սրտանց աղոթ է եթե Թավաջաներ ես դիրոջը, եթե հերացեր ես, սկսիր աղոթել, սե դեր ես այսօր կոծե աչքերդ, մի նայեր չորս կողմդ, գետրոնացիր, հալելույա, դեր մենք եկած ենք այսօր, քո արջևդ Հիսուս Քրիստոսի անունով, այն շնորհքով որ դու ունիս մեզի հանդեպ դեր մենք եկած ենք ասելու ահա մենք քո արջևդ ենք ինչպես որ ենք Հիսուս ահա մենք քո արջևդ ենք ինչպես որ ենք Հիսուս կխնդրեմ քեզ մեդերի մարկա որ ամեն մեկը զորացնես եւ մխիթարես ահա այդ խոստումը որ ահա գսես ես ետ կուկամ եւ գնդրեմ դերի մարկա ետ կուկամ եւ գմխիթարեմ գնդրեմ գշինեմ գզորացնեմ դերի մարկա Ես կխնդրեմ ամեն մեկուն համար այստեղ դերի մարկա, որ ետ արիթը պանաս, ետ ողորմիս, ետ զորացնես դերի մաստված, որբեսի ամեն մեկս արժեքը գիտնանք այն գանչին, որ դու մեզի հանդեպ ունիս։ Մենք ամեն մեկս արժեքը գիտնանք դերի մարկա, այն գանչին, այն ընդրության, որ ընդրած ես մեզի դեր այսօր։ Ես կաղոթեմ եւ կփարեխոսեմ ամեն մեկուն համար դերի մարկա, որովհետեւ ամեն մեկը լա նախանցախնդիր կուդանդ հանդեպ
ամեն մեկը լա նախանցախնդիր ու կորձերուտ հանդեպ դեր եթե շեղված են եթե գործված են եթե իրենց ուշքն ու միտքը իրենց կյանքին վրան է դեր կխնդրեմ ողորմիր նախանցախնդրությունը սուրբ ես կհրճագեմ ամեն մեկուդ վրա աստվածային նախանցախնդրություն Հիսուս Քրիստոսի անունով եւ թող քանտվի այդ աշխարհիկ բղծված նախանցը ձեր կյանքերում մեջ են որ գետրոնացված է ձեր վրա ադոմար ուղի հայացքդ Հիսուսին սե դեր ես կուզեմ փափակիլ քեզի ես կուզեմ ջանչնալ քեզի ես կուզեմ քեզի հանդեպ լամ նախանցող քեզի հանդեպ քու կորձերուտ հանդեպ լամ նախանցախնդիր դեր քու արկայության կորձերուտ հանդեպ լա դերի մարգա իմ նախանցախնդրությունս որ չլա թե ես այստեղ կանցեր թիզեմ որոնք կգործվին գերտան գժանկոդին այլ լամ դերի մարգա երկինքը կանցեր թիզող երկինքը հավիդենական կանցեր թիզող դերի մարգա Հիսուս աղոթես է դեր գուզեմ լալ երկինքը կանցեր թիզող ոչ թե աս երկրի վրա որ ժանքը գուկա գաբագանե ցեց գուկա գուդե գվերջացնե ես գուզեմ լալ նախանցախնդիր քու կորձի դերի մարգա հալելույա Hallelujah. Hallelujah. Սրտանց կանչե դիրոջ անունը և թունգը մխիտարվիս ես չեմ ուզեր թունգ քու անցըտ տնես ինքնատադաբարդության մեջ ես կուզեմ թունգ քու անցըտ նեդես հիմա Հիսուսին քիրգը ես կուզեմ քու անցըտ հիմա խոնարեցնես դիրոջ արջև Սեդեր ես կուզեմ լալ նախանցախնդիր քու կորձերուտ օգնե ինձի քու շնորհքովդ կարող եմ ամեն բան քու շնորհքովդ կարող եմ լալ գադարյալ որբեսի չլա որ ես եւ իմ սերունդս լանք գործված լանք անիծված այլ լանք օրհնված Հիսուսի օրհնություններով Տուն խոստում դվիրահա գուկաս եւ գբարձրացնես Շնորհակալ ենք Շնորհակալ եմ քու ժողովրդիդ համար որ եկած է այսօր քու առջևդ Ես կխնդրեմ, որ առնես նոր և թարմ որոշումներ և ես դեր օգնե ինձի, որ ես հաստատ կենամ քու մեջդ, քու կորձերուտ մեջ Շնորհակալ ենք Դեր շնորհակալ եմ, որ գդիրես և գթակավորես Շնորհակալ եմ քու ժողովրդիդ համար այստեղ ամեն մեկը որ գեցած է դեր իմ Աստված Ես կխնդրեմ դեր քու ողորմությունը դեր իմ արքա քու օրհնությունները թափի ամեն մեկուն կյանքի մեջ Թող այսօր ամեն մեկուս կյանքի մեջ կա լուրջ փոփոխություն դեր իմ արքա Որբեսի տեսնելով տեսնենք և տեսնենք դեր իմ արքա որ չլանք գույրեր որ տեսնենք թե դու ինչ կուզես մեզ որ ընենք դերի մարգա մենք կուզենք նվիրվել քեզի մենք կուզենք նախանցախնդիրը լալ քու կորձերուտ դերի մարգա եւ ոչ թե դեր մեր անձնական կյանքով դարվինք եւ այսպիսով ամբդղապերները լանք դերի մարգա այլ լանք դեր դարված քեզմով
դարված քեզմով, քու կորձերով հետ, քու կորձերով հետ, քու արքայության կորձով դարված լանք մեր եղբոր եւ քրոջ բարձրացնելով 99 ցկելով մեկին յետևեր տալով հալելույա մեծարված թակավոր շնորհակալ եմ որ գփոխես շնորհակալ եմ որ գզորացնես շնորհակալ եմ որ գմխիթարես շնորհակալ եմ որ իդ կնդրես շնորհակալ եմ որ մեզի գգիծնես մեր արժեքները քո մեջդ մեզի ցույց կուտաս թե մենք ով ենք Քրիստոսի մեջ մենք արժեք ունենք սիրելիս դու արժեք ունես Քրիստոսի մեջ չեմ ուզեր քո արժեքդ չի գիտնաս քո արժեքդ արժեքա զրգես դու քեզի Քրիստոսի մեջ ադի մեծակույն մեղքն է քո արժեքդ գիծիր Քրիստոսի մեջ դու արժեք ունես Քրիստոսի մեջ հալելույա մեծարվիր եւ փառավորվիր Հայր եւ Որդի եւ Սուրբ Ոգի շնորհակալ ենք շնորհակալ ենք շնորհակալ ենք շնորհակալ ենք հալելույա հալելույա իսկ ավատամ որ շատեր այսօր որոշում արավ շատեր այսօր որոշում արին որ լան նախանցողներ սուրբ լան նախանցողներ սուրբ եւ ոչ թե բիղծ ադորամար թող օրհնված լացեր որոշումները թող օրհնված լացեր քայլը թող նորոգված լացեր մտքերը Քրիստոսի մտքով եւ թող Տերը զորացնե ձեզ Հիսուսի անունով եւ բոլորս ասենք ամեն հալելույա